Տիկին Անդրեսյան, մի քանի օր առաջ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը կրկին հիշատակեց Հայաստանում ռուսական դպրոցների գործարկման անհրաժեշտության մասին իր հիմնավորումները բերեց։ Ես կխնդրեի ձեզ մի փոքր պարզաբանել Հայաստանը ինչ մտադրություն ունի այս առումով։ Դուք մի անգամ ակնարկել եք, որ դա հայ-չինական դպրոցի օրինակով է լինելու, բայց դա եզակի մի դպրոց է, մենք գիտենք, որ Հայաստանում կան նաև դպրոցներ, որ ունեն ռուսական դասարաններ, Չեխովը, Պուշկինը, և կա նաև մեկ այլ ռուսական դպրոց, որտեղ հենց ռուսաստանի քաղաքացիներն են սովորում, ինչ-որ ռազմավարություն է նոր մշակվել, թե ինչ ծրագրեր ունեք, և կուզեի հիշեցնել, որ տարիներ շարունակ լեզվի կոմիտեի նախագահը, ներկայիս Բրյուսելի դիրեկտորը ասել է, որ պետք է միշտ հիշենք, որ Հայաստանում պետական լեզուն հայերենն է։ Կարծում եմ, որ բոլորովին կարիք չկա, որ միայն լեզվի կոմիտեի նախագահը դա հիշի, դա կարծում եմ ամեն օր և ամեն վարկյան հիշում եմ մեզնից յուրաքանչյուրը, այո, մեր երկրում պետական լեզուն մեկն է և դա հայերենն է։ Ինչ վերաբերում է համատեղ ծրագրին ռուսական կողմի հետ, որը պետք է լինի հանրակրթական մակարդակում որոշակի հաստատությունների ձևաչափով, դեկտեմբերին կայացավ հայ-ռուսական միջկառավարական հանձնաժողովի նիստը, որտեղ հստակ արձանագրվեց, որ մենք պետք է քննարկենք դրա կոնցեպտը և դրա նպատակով պետք է ձևավորվի աշխատանքային խումբ։ Աշխատանքային խումբը ձևավորվել է թե ռուսական կողմի ներկայացուցիչների, թե հայկական կողմի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Մենք ունենք մեր պատկերացումները, թե ինչպիսի համատեղ նախագծի մասին կարող է խոսք լինել, և ես այո հնչեցրել եմ։ Մենք ունենք շատ լավ համատեղ ծրագրի օրինակ հայ-չինական դպրոցի մասով, որտեղ էլի ենթակառուցվածքների մասով Չինաստանի կառավարությունը արել է մեծ ներդրում, կառուցվել է դպրոցական նոր շենքը, հագեցվել է սարքավորումներով, լաբորատորիաներով, գույքով, և այնուհետև մենք նաև համատեղ աշխատանք ենք անում բովանդակության մասով, այսինքն այս դպրոցում կա չինարենի ուսուցման, ինչպես նաև Չինաստանի մշակույթի պատմության ուսուցման հնարավորություն, և մասնագետներ են գործուղում Չինաստանի կառավարության կողմից ֆինանսական հավելյալ օժանդակություն է տրվում։ Սա այն է, ինչ մենք արդեն իսկ ունենք որպես համատեղ ծրագրի օրինակ, և իհարկե ռուսական կողմին ներկայացրել ենք սա։ Երկրորդ հնարավորությունը, որ քննարկել ենք հաշվի առնելով Ռուսաստանի Դաշնության կողմից քաղաքացիների մեծ թվով խոսքը, մեր երկիր վերջին տարվա ընթացքում հայտնի հանգամանքներից ելնելով, մենք պատրաստ ենք քննարկել, եթե այդ քաղաքացիների համար կա կրթության կազմակերպման անհրաժեշտություն և այստեղ նաև անհրաժեշտություն կա, որպեսզի այդ քաղաքացիները հնարավորություն ունենան սովորելու այսպես կոչված ռուսական դպրոցում, որը հետո նրանց հնարավորություն կտա նաև հետագա կրթության շարունակման, ապա սա իհարկե նույնպես կարող ենք քննարկել։ Եվ հիմա ընթանում են քննարկումները, ինչպես նշեցի, այստեղ որևէ այլ բան, մենք ունենք մեր պատկերացումները, մեր առաջարկները, ստեղծված է աշխատանքային խումբ, և քննարկումները կիրականացվեն, արդյունքներն էլ վստահաբար կներկայացնենք։ Ես ձեզ նշեցի, մեր երկրում պետական լեզվաբար մենք այդ քննարկումները վարում ենք մեր օրենսդրության շրջանակներում։ Ռուսաստանի քաղաքացիների պարագայում, օտարերկրյա այլ քաղաքացիների պարագայում, ինչպես էլի ֆիքսված է համապատասխան իրավական դաշտում, կարող է ուսուցումը լինել այլ լեզվով։ Այդ ուսուցումը կարող է այլ լեզվով լինել նաև մեր երեխաների համար, ինչպես գրված է մեր հանրակրթության օրենքում, միայն կրթության երրորդ աստիճանում, այսինքն ավագ դասարաններում, եթե խոսքը գնում է միջազգային կրթական ծրագրի մասին, ինչպիսին օրինակ միջազգային բակալավրիատ ծրագիրն է, որն այս պահին իրականացվում է մեր մի քանի դպրոցների կողմից, և սրա համար, գիտեք, ամեն 3 տարին մեկ կառավարության որոշմամբ տրվում է թույլ տվություն։ Այսինքն օրենսդրությունը սահմանում է այն շրջանակը, ինչը որ արդեն ցույց է տալիս մեր քննարկումների հնարավոր դաշտը։ Շնորհակալություն, կխնդրեմ ներկայացնեք։ Մարիամ Արտիրոսյան։